Բոլոր հայերը, որոնք պայքարում են հայկական պետականությունների համար, թշնամի են Ալիևին, Էրդողանին ու Նիկոլին։ Հենց սրա համար է Հակարիի ադրբեջանական անցակետում ձերբակալվել Ռուբեն Վարդանյանը, մի անցակետ, որտեղ օծն իր պորտով, հաֆն իր թևով չի կարողացել։ Պարզվում է, սակայն ամենակարող ներկան Սամվել Բաբայանը, օրինակ սպորտային համազգեստով առանց որևէ խոչընդոտի անցել անցակետը, եկել Հայաստան ու ոչ պատահական հայտնվել իշխանական մամլիջի տակ ու հանրային միջոցներով սնվող հանրային հեռուստաընկերություն։ Սամվել Բաբայանը առոք-փառոք հասել է Երևան ու ՀՄԵԿ-ի տաղավարում բարբաջումը, դա էլ խոսում է նրա մասին, որ ինքը Նիկոլի կողմից ստացել է հնարավոր բոլոր երաշխիքները, որպեսզի թուրքերի հետ հատուկ կապ ունեն, չէ՞, ասում են, իրանց ՊՆ-ն ուներ հատուկ կապ, մեկ էլ Նիկոլա Ալիևը։ Եթե հատուկ կապով զանգել ասել են Սամոն Մեզնիցա, թողեք, ինքեն հայերի պետականությունը կործանողների շարքին ա պատկան, թողեք թող գա։ Ակնհայտորեն երևում է, որ այդ մարդը ոչ Արցախն է հետաքրքրում, ոչ Արցախցին, ոչ հայը, ոչ էլ առհասարակ հայրենիքը։ Սամվել Բաբայանի երեկվա պահվածքը խոսույթը վտանգի տակ դրեց Արցախում դեռ մնացած մեր շատ հայրենակիցների, փաստում է Տիգրան Աբրահամյանը։ Հարվածի տակ է դրել բոլոր այն մարդկանց, ովքեր հավանական ադրբեջանական սև ցուցակներում էին, եւ պատահական չէ, որ նաեւ այդ հայտարարությունից հետո այսօր արդեն բազմաթիվ տեղեկություններ կան տարբեր մարդկանց մեքենաների շատ ավելի խիստ եւ մի քանի անգամ ստուգումների։ Բաբայանը ՀՄԿ-ը գնացել հատուկ առաքելությամբ թելելով Նիկոլի թելը, թե ամեն ինչում նախկիններն են մեղավոր։ Այստեղ է, որ Սամվել Բաբայանը ստերով գերազանցեց Նիկոլին, ասում է պատգամավոր Մկրտչյանը։ Մարդուն, որին տալ են ՀՄԿ, որպեսի Նիկոլի ու Էրատոյի գրած տեքստերը բարբաջի, դա էլ պետք է աներ։ Երևի ազատության գինն ա դա, երևի չնստելու գինն ա դա, երևի Դավիթ Տոնոյան չդառնալու գինն ա դա, ինքը կիմանա։ Այսպիսի ողբերգական օրերին մոռանալ սեփական հայրենիք, մոռանալ սեփական հայրենակիցներին, մոռանալ սեփական հայրենակիցներին եւ դեմքի ժպիտով հելնել եւ սկսել սպասարկել Նիկոլ Փաշինյանական այդ թեզիսները, գիտեք, դա ուղղակի խայտառակության վերջին հաշճանն է։ Խայտառակությունները, նվաստացումները ամոթի էջը մի օր փակվելու է, իսկ ներկա փուլում Տիգրան Աբրահամյանը մտահոգիչ է համարում ադրբեջանցների կողմից ցանկացած հայի ձերբակալությունը։ Հարկավոր է ձեռնարկել ակտիվ քայլեր, դիմել միջազգային կառույցներին, դերակատարներին, ասում է։ Եթե սա չկանխվի եւ եթե Ադրբեջանի վրա լարացի ճնշումներ չլինեն, սա բերելու է նաեւ այլ ձերբակալությունների։ Արմեն Հովակիմյան, Վարամ Ստեփանյան, լրաբեր։